Բելգիական Ֆլանդերի, ֆրանսիական բարանի ու կալիֆորնիական ճագարների տեսակների բուծումը եկամտաբեր է։ Ֆերմեր Սարգիս Կարապետյանը վստահ է, ճագարաբուծությունը Հայաստանում հեռանկարային է։ Սեփական փորձով գիտի, այս բիզնեսով ժամանակին զբաղվել են նաև Ռուսաստանում։ Բելգիjski Flanderen, սա հիմա 8-9 կիլոգրամովն ապստակա։ Ինքը էլ էլիա մեծանալու։ Մինչև 12.800։ Ճագարների նոր բները, շուտով կտեղափոխի նոր Անաստանագոմ։ Կորոնավիրուսի հետևանքների ճեզոքացման պետական աջակցությամբ 10% 3 միլիոնով հիմա նոր Անաստանաշենքի պատերի առաջին շարքերն են շարում։ Միայն ճագարով չի սահմանափակվելու ասում է ферմերը։ Նույն Անաստանաշենքում նաև կանադական հնդկահավեր ու մսատու հավեր է ողելու։ Կանադական հնդկահավիներ, որոնց ոչ 30 կիլո դարձանում են 25-30 կիլոմիս են տալու։ Ո՞նքն է տանում կառուցող նոր Անաստասիյանքում, եթե տարածք մնա, մի քանի խոզել կը պահի։ Սա էլ Հովտաշենի միակ տրակտորն է 100% լիզինգային պայմանով տրակտոր ձեռք բերելու հնարավորությունն է Հարությունյանների համար տարիներով ծրագրած բիզնես սկսելու լավ ողնարկ էր, որ յուղի հողերը միակ տրակտորը չվարի, իրենք էլ իրենցը գնեցին, տրակտորը վերցրել են մեկ ամիս առաջ, բայց արդեն հարևան յուղի հողերն են մշակել։ Ինքը շատ մանևովրնի տրակտոր է։ Շատ շատ լավ։ Մանավան փոքր հողը։ Հա, ինքը հեշտ է կառավարվում։ Նոր գործի նախաձեռնողը ցյուխ տեխնիկայի սիրահարworth-ին է նպատակ ունի ցյուղում թեև փոքրիկ, բայց ցյուխ տեխնիկայի պարկ ստեղծել։ Ընդհանուր արժաման 80% վարկերի համար բանկերն արդեն ստացել են 29000 հայտ, որոնց գալի մասը հաստատվել է։ Ա Այս պահիդրությամբ օպերատիվ տվյալներով շուրջ 7000-ը բավարարվել է, 4000-ը մերժվել է մնացած հայտերը դեռ ուսումնասիրվում են որքանով են վարկերը նպատակային ծախսվում կստուգեն գումարը դրամադրելուց հետո եթե parzvi որ վարկը աննպատակ է ծախսվել տոկոսադրույքը կվերահաշվարկեն 14-ից 16%-ով ವಹե կոստանդյան ռոմիկ ղաչադրյան լուրեր